Mi-e vergean ghețați. Vasa asta e ce el. Ince legați din ies că scănele mena ca înghețe rimet. Dar tu pe care îți neles? Vov, ies că să asumăm men că eruta ca înc pe ce harța coha că în linel. Ies că zarte naselem. Ince ce vă sta helu. U Andrei tele tele lu hamar. Ies că znerelem. Երկրորդ անգամ ես քեզ չեմ ների։ Ես ազնիվ եմ։ Ես էլ անազնիվ։ Ուրեմն այստեղ, հենց այս պահին մեր ջրերը նույն արկով չեն հոսի։ Ճիշտ խոսք ասացիր։ Ինձնից առաջ անցար։ Ուրբացը, չքվիր ու էլ հետ չնայես։ Ես հերթական անգամ փորձեցի քեզ պարզել։ Ուրեմն դու երբեք էլ են տղեն չես եղել, ու համար ես պատրաստ եմ եղել կյանք ստալ։ Ստացվեց ոչ դու ես են եղել, ինչ ես եմ կարծել, ոչ էլ ես եմ են եղել, ինչ դու ես կարծել։